Mi փոքր ես կուզեմ ձեզ ներկայացնեմ, որտեղից եմ ես գալիս։ 2002-ից ես մտել եմ լուսանկարչություն և սկսել եմ լուսանկարել ժապավենով, իսկ դրանից առաջ ուղղակի հայրս ինձ նվիրել է մի անգամ Zenit ֆոտոխցիկ, գիտեք, սովետական հին խցիկներն են, ու այդ պրոցեսը իմ համար ուղղակի երևի ամենահետաքրքիրներից մեկն էր, ժապավենը դնելուց, լուսանկարելուց սկսած մինչև երբ որ պետք է երևակվեր և հետո ես տեսնեի, թե ինչ եմ ստացել, հա։ 2002-ից ես աշխատել եմ ստուդիայում, Արմենպրեսում, սկսել եմ ժապավենով, բայց հետո անցում ա եղել այդ թվանշանային արդեն լուսանկարչություն։ Մի տեսակ ստացվելա, որ ես ժապավենով լուսանկարել եմ այն, ինչ որ գործի հետ կապ չունի, այսինքն որտեղ որ աշխատել եմ, արել եմ ավելի շատ թվանշանայինով, բայց իմ ուզած, իմ սիրած բաները նկարել եմ ժապավենով։ Ես շատ տարբեր փուլերի միջով եմ անցել, միշտ այդ հարցը եղել ա, թե որպես լուսանկարիչ, որն ա իմ ասելիքը, ինչ պիտի ես անեմ, վերջի վերջո ես սկսեցի անել երկարաժամկետ նախագծեր, որոնք շատ կոնկրետ թեմաների մասին են։ Առաջին նախագիծը դա վերապրասներ նախագիծն է, ցեղասպանություն վերապրասների մասին, 2005-ից 2015-ը, և երկրորդը մենակության շտամպը, որ Հայաստանում ապրող տրանսգենդեր մարդկանց համայնքի մասին է։ Երկու շատ իրարամերժ, շատ հակասական և ծանր թեմաներ։ Թեմաներ ընտրելուց ես շատ-շատ մտածում եմ իրանց մոտեցումների մասին, և հենց այդտեղ է, որ պիտի որոշում կայացնես, ոնց ես նկարելու։ 14 թվականին մի հատ միջոցառման էի, իմ ընկերներից մեկը ասեց, Նազիկ, մի հատ թեմա կա, ես գիտեմ, այդ մենակ դու կարաս նկարես։ Այդպես ա ստացվել, որ ես տենց թեմաներ եմ ընտրում, որ արդեն մարդիկ գիտեմ, որ տենց կատակով ասում են էլի, այդ ծանր թեմա է, դու կարաս նկարես։ Այդ տղան պատմեց, որ Հայաստանում կա ստատիստիկա, որ ամուսնացած զույգերի մեջ, հատկապես մեծ ամասնությունը և տղամարդիկ միգրանտ աշխատողներ են, այսինքն արտագնա աշխատանքների են գնում Ռուսաստան, կա արդեն ստատիստիկա, որ նրանց կանանցից մեծ տոկոսը իրենց ամուսիններից ձեռք են բերել միավ վարակ։ Այդ թեման ինձ շատ հուզեց, շատ, շատ ցավացրեց, ու ես սկսեցի ուսումնասիրել, սկսեցի գնալ տարբեր կազմակերպություններ, երկու կազմակերպություն կա Հայաստանում, ովքեր զբաղվում են դրանով։ Մի կազմակերպությունում այդքան ինձ դուր չեկավ, ոնց են աշխատում, այն մյուսում ինձ ահագին ինֆորմացիա տվեցին, ու ես սկսեցի անընդհատ հաճախել այդ կազմակերպությունը, սկսեցի մարդկանց հետ շփվել, ընդհուպ միջև, երբ որ ես արդեն մասնակցում էի փակ խմբերին, այսինքն որտեղ գալիս էին կանայք, ովքեր միավուն են, և իրանց հետ մենք խոսում էինք, իրանք պատմում էին իրանց փորձառության մասին, իհարկե ես միշտ ներկայանում էի, որ ես ով եմ և ինչի եմ այնտեղ։ Ես շատ լավ հարաբերություններ ստեղծեցի որոշ կանանց հետ ու իհարկե մտածում էի, ոնց պիտի նկարեմ։ Սկզբում ես մտածում էի, որ ոչ մեկ չգիտի այդ կանանց կարգավիճակի մասին, բացի իրանց ամուսնուց շատ հաճախ, օրինակ չգիտեն իրանց երեխաները, չգիտեն իրանց ծնողները, չգիտեն իրանց բարեկամները, այսինքն սա մի բան է, որ պահանջում է գաղտնիություն, և առաջի անգամ ես բախվում եմ մի հատ թեմայի հետ, որ որպես լուսանկարիչ ես չեմ կարող լուսանկարել, այսինքն որպես վավերագրող լուսանկարիչ ես կամ թեկուս ֆոտոլրագրող միշտ լուսանկարում եմ այն, ինչ տեսնում եմ, չէ, ես փորձում եմ վերարտադրել այն, ինչ տեսնում եմ։ Այստեղ ես շատ հստակ լուրջ խնդիր ունեի, որպեսզի մարդկանց ինքնությունը չբացահայտվի։ Սրանք թվանշանային լուսանկարներ են, այդ առաջի փորձերից են, որ ես փորձում էի, ես գնում էի իրանց տուն, շատ ժամանակ էի անցկացնում, ու հետո եկավ մի պահ, որ այո, չի երևում այսպես իրենք ովքեր են, բայց այս միջավայրը, նույնիսկ իրանց հագուստը, նույնիսկ այն ինչ որ երևում է, կարող է բացահայտել այդ մարդկանց, այսինքն իրանց շատ լավ ճանաչող մարդիկ կարող է իմանան, թե ովքեր են իրանք։
Եկավ մի պա, երբ որ ես նույնիսկ գնացի եւ ինքս անցա այդ փորձառությունը, այսինքն տեստ հանձնելու, խորհրդատվության, ամբողջովին որպեսի փորձեմ հասկանալ, թե այդ կանայք ինչերի միջով են անցնում, բայց եկավ մի հատ ժամանակահատված, որ իրանց պատմությունները շատ դաժան էին եւ ես էլ չէի գտնում ոնց պետք է նկարեմ։ Վերջի վերջո, հա, ես լսում եմ, ինձ շատ հուզում է այս թեման, բայց իսկապես ինձ դուր չէր գալիս այդ լուծումը, թե ոնց պիտի ես ցույց տամ, ոնց պիտի հանրայնացնեմ այդ խնդիրը։ Եվ ես որոշեցի հրաժարվել այդ թեմայից, մտածելով, որ կգտնեմ ուրիշ մի բան եւ ոնց որ էներգիան այդ ամբողջ աշխատանքը դրա վրա կծախսեմ։ 2019-ի վերջում ես նորից էլի մի բան կարդացի, որ էլի ոնց որ սենց ընթացքում ոնց որ անընդհատ լինում էր, որ նորից այդ թեմայի մասին մտածում էի, բայց չէի շարժվում առաջ, այսինքն չէի նկարում կամ մի բան։ Ես հասկացա, որ կամաց-կամաց այդ լուսանկարելու ձևը գալիս է ինձ մոտ, և դա համընկեց նաև այն ժամանակահատվածին, երբ որ ես որպես լուսանկարիչ ինձ այդքան լավ չէի զգում արդեն վավերագրական դաշտում, այսինքն ուղիղ վավերագրության մեջ, այն ինչ որ արել եմ տարիների ընթացքում, մի տեսակ շատ ծանր էր արդեն ինձ համար նույն ձևով շարունակել, ոնց որ ինչ որ տրանսֆորմացիայի ցանկություն կար, նույնը եղել էր մի քանի տարի առաջ, երբ որ ես ֆոտոլրագրությունից գրեթե ներքուստ հրաժարվեցի, հա։ Եվ եկավ այդպիսի մի միտք, որ ես պետք է այդ կանանց համար ստեղծեմ ապահով տարածք, իրանք չպետք է ներկայացվեն որպես իրենք, այսինքն չպետք է իրական երևա իրանց դեմքերը, բայց պետք է իրանց պատմությունները ինչ որ ձևով ես փորձեմ վերարտադրել։ Այստեղ կարդացի Սյուզան Զոնթագի հիվանդությունը որպես մետաֆոր աշխատությունը, որից էլ հետո շատ իդեաներ եկան, որ սայն նախագիծն է դառնում եւ այն թեման, որ պիտի փորձեմ մետաֆորիկ ձևով իրեն ցույց տալ։ Առաջի փորձերը ես արեցի Սալյուտ սովետական խցիկով, որ ընկերներից մեկն էր նվիրել, և ուղակի մեր 4 պլուսում տենց շատ լավ միջավայրը, ու երբ որ տենց մարդ չկա, ես հրավիրեցի այդ կանանցից մեկին ու մի քիչ տենց խոսեցինք, աշխատեցինք, ես հասկացա, որ շատ կարևոր է, որպիսի որոշեմ ինչ-որ կարևոր էլեմենտներ, որոնց միջոցով այս նախագծի մեջ ես կբացահայտեմ այս խնդիրը, հա։ Առաջինը այդ ամենա որոշված անկյունաքարային դետալը դա սեղանն է, որ ես շատ հաճախ օգտագործում եմ կադրերում, և այդ սեղանը շատ իրականում կարևոր դեր ունի, որտև սեղանը դա կնոջ առօրյանը, սեղանի շուրջը և խոհանոցում, և եթե ինչ-որ աշխատանք արվում, բայց միևնույն ժամանակ այդ սեղանը նաև զոհասեղանը, որովհետև շատ կանայք փաստորեն ամուսնանում են, չիմանալով, շատ կան դեպքեր, որ երբ որ իրանց ամուսինները ուղղակի նախկինում մինչև ամուսնությունը եղել են Ռուսաստանում արտագնա աշխատանքի, իրանք ամուսնացել են և հենց ամուսնության հղիության 3-րդ կամ 4-րդ ամսում կանայք այդ թեստի, արյան թեստի, ընդհանուր թեստի ժամանակ իմացել են, որ իրանք միավ արակ ունեն։ Եվ իհարկե մեծ ամասամբ կանայք մնում են իրանց ամուսիների հետ և շարունակում են ապրել, որովհետև շատ դժվար է ինչ-որ փոխել, հա։ Յուրաքանչյուր լուսանկարը անելուց ես գնացի ոչ թե այն ուղիով, այն ձևերով, ինչ որ առաջ էի անում, այսինքն ես լուսանկարում էի, հետևում էի մարդուն, երկար ժամանակ կադրեր էի հավաքում, հետո դրանից
խմբագրում հանում էի շարքը, հա, իսկ այստեղ հակառակն է, ես հանդիպում եմ, զրուցում եմ, առանձնացնում եմ պատմության ուժեղ կետերը և փորձում եմ հասկանալ, ինչպես կարող եմ ես այդ կնոջը լուսանկարել։ Երկրորդ կարևոր դետալը ստեղ կտորներն են կամ նյութերն են, որովհետև երբ որ ես շատ խորը սկսեցի ուսումնասիրել, հասկացա, որ այս հիվանդության և ամբողջ այդ պատմության մեջ այնքան խորն են շերտերը, այսինքն այստեղ մենակ ամուսնությունը չի, այստեղ կան ավանդույթներ, այստեղ կան սովորույթներ, ամոթ, ամենակարևոր բանը դա ամոթի շերտերն են։ Ու սկսեցի մտածել, որ այդ ամոթի շերտերը կարող են նյութական դառնալ, այսինքն լինեն նաև կտորներ, հա։ Այս լուսանկարը օրինակ մոր և որդու լուսանկարն է, որ նաև որդուն է փոխանցվել, որովհետև առաջին հղիության ժամանակ այս կնոջ մոտ չեն կարողացել, չի գնացել, չեն կարողացել ստուգել և իմանալ, որ միավ կարգավիճակ ունի։ Զուգահեռ դիմանկարների հետ, նաև իրանց պատմությունների հետ միասին, ես մտածում էի, որ լավ կլինի, որպեսի դետալներ լինեն, որոնք խոսան նաև այդ սեռականության և կանանց խոցելության մասին, ինչպես օրինակ այս յուգասլավսկի կոմբինացիաները, ու նաև շատ նաձյուրմորդներ եմ արել, որոնք նույնպես կարծես փորձում են մետաֆորիկ ձևով խոսել այդ դաժան իրականության մասին, թե որքան գեղեցիկ և ծանր է, հա, կյանքը միարժամանակ։ Տեսեք, այստեղ էլի սեղանն եմ օգտագործել, լավ է երևում։ Որ էլի կապել եմ կանանց առօրականության հետ, բայց այդ կարմիր խնձորներն են սիմվոլիկ դրված, իրականում լուսանկարների հետ կան պատմություններ, որտեղ կանայք պատմում են իրանց փորձառության մասին, օրինակ ինչու են ամուսնացել, հիմնականում բոլորը արագ են ամուսնացել, այսինքն շուտ են ամուսնացել, մեկը օրինակ ամուսնացել է, որովհետև մարզից ուզեցել է գա Երևան ու սովորի, ամուսնացել է, որովհետև խորթմոր հետ էլ չէր կարողանում ապրել, ամուսնացել է, որովհետև տեսել է, որ շատ լավ տղա է, Ռուսաստանից եկած ու մտածել է, որ շատ լավ կյանք կլինի, այն առաջին լուսանկարը, որ ցույց տվեցի Խալիի վրա երջանկություն նորապսակներին, իրականում այդ ամուսնության իրանց նկարագրող հատվածն է, հա, շատ խորքային, ծանր, սոցիալական, մշակութային, տնտեսական թեմա է սա և միայն հիվանդության մասին չի, այստեղ շատ այլ նրբություններ են բացվում և իհարկե կա այդ նաև ինչպես խոսալ, իրենք շատ կուզենային, որպեսի ավելի ազատ խոսեին դրա մասին, բայց ցավոք սրտի գիտեք, օրինակ, եթե, չգիտեմ, դուք իմանաք, որ ձեր շատ մտերիմ մարդը ունի միավ կարգավիճակ, ինձ թվում է շատ արագ կփոխվի ամեն ինչ, դժվար է մեր իրականության մեջ այդ ընդունել, հա։ Եվ իհարկե նաև ավանդույթները, որոնք շատ խորքային են և շատ կապված են, հա, ստեղծում են այդ ստերեոտիպը, որպեսի մարդիկ ամաչեն և չխոսան շատ բաների մասին, հատկապես կանայք, օրինակ այդ ամուսնության ժամանակ ափսեները, եթե հարսը չի կոտրում, դա դժբախտության նշանը, այսինքն զուգահեռ ես սկսեցի ուսումնասիրել նաև ծեսեր, սովորույթներ, որոնք շատ խորքային են և կանանց, հատկապես կանանց համար շատ-շատ սահմանափակումների են բերում։ Շատ նման է այս նախագիծը իրականացնելը տենց ֆիլմի, որովհետև
Ես իմ ասիստենտը այստեղ է Հասմիկը։ Հասմիկը ինձ շատ օգնում է։ Կարելի ասել, որ նախապես բոլոր կադրերը, որ պիտի լուսանկարեմ, նկարում եմ, փնտրում եմ ռեկվիզիտներ, մտածում եմ, ինչպես կարող է այդ պորտրետը կապվի, հա, այդ կնոջ հետ, ինչպես օրինակ այս կինը, ով հայտնվել է Ձիահի փուլում, այսինքն իր մոտ հայտնաբերվել է հիվանդությունը, երբ որ ինքը արդեն եղել է Ձիահի փուլում և մահամերձ, բայց փրկվել է, ինքը իր կյանքը կապում է Աստծու հետ, այսինքն ես փորձել եմ նաև բերել առաջ հավատքի թեման, որտեղ շատ դեպքերում է, որ հիվանդության մեջ մարդիկ սկսում են շատ ուժեղ հավատալ։ Իրականում ես շատ ուզում եմ, որպեսզի այս նախագծի միջոցով հնարավորինս շատ-շատ մարդիկ ինֆորմացվեն այս թեմայի մասին և իմանան, թե որքան հնարավորին է, հա, այդ վարակը ձեռք բերել Հայաստանում, որովհետև ստատիստիկան ցույց է տալիս, որ Հայաստանում ամեն ամիս մենք մոտավորապես 50 նոր դեպք ունենք։ Չնայած, որ այսօր ինֆորմացիան շատ արագ է տարածվում և մարդիկ շատ լավ գիտեն այդ ամեն ինչի մասին, բայց մենք ունենք այդպիսի ստատիստիկա և երիտասարդ կանայք, 20-ից 29 տարեկան կանայք, այդ թվում ամենամեծն են։ Եթե նկատում եք, այս կինը ոնց որ ամենակայացած կինն է և իր կերպարի մեջ հատուկան նշված է իր ձեռքերի դիրքից սկսած մինչև իր հագու կապը, որ միավոր ապրող մարդը, այդ են վախենալու մարդը չի, նիհար, ոսկրացած, և այս կինը իր խոսքում էլ ասում է, որ իրականում մարդկանց համար միավը այդ ոնց որ մի հատ մեծ փիղ լինի, բայց հենց որ իր մասին իմանում ես և կաղանում ես, օրինակ դիմակայել, կարողանում ես ապրել այդ հիվանդության հետ, ինքը դառնում է փոքր մուկ, շատ տարբեր կանայք են, շատ տարբեր սոցիումներից եկող, բայց ասում եմ առաջի անգամ այս նախագծի ընթացքում է, որ ես իսկապես բախվեցի մի հատ շատ բարդ խնդրի հետ, ինչպես լուսանկարել, մի բան, որ չի լուսանկարում, որ չի կարել լուսանկարել ուղիղ ձևով։ Եվ իհարկե օգտագործել եմ անալոգ կամերա, Հասելվլաթով եմ նկարում, որը նույնպես շատ բարդ է, ինչ-որ առումով գիտեք, ոնց որ նաև ես ինձ եմ դրել սահմանափակումների մեջ, որտեղ եթե օրինակ դիջիտալ կամերայով ես կարող եմ մի կադրը 30,000 հետ նկարեմ, այստեղ ես մի պլյոնկայում ունեմ 12 կադր և իսկապես շատ լավ, երկար մտածում եմ, ինչպես պետք է լուսանկարեմ, ես ունեմ այդ քառակուսին, ինչպես պետք է ես այդ քառակուսի մեջ տեղադրեմ, այն ինչ-որ ցույց կտա և կբացահայտի մարդկանց համար այս թեման։